Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանում հետպատերազմական շրջանում ստեղծված իրավիճակի վերաբերյալ այսօր կզրուցենք պատմաբան Արտակ Հովհաննիսյանի եւ Ժառանգության Շիրակի մարզային խորհրդի նախագահ Վահագն Հովհաննիսյանի հետ։ Բարև ձեզ պարոնայք, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ձեր կարծիքով հնարավոր էր արդյոք տեսականորեն այսպես ասեմ պատկերացնել, որ Հայաստանում որևէ իշխանություն կկարողանար բանակցային գործընթացի արդյունքում երկիրը հասցնել այսպես արժանապատիվ խաղաղության, ինչպես ասում են, փողզիջումային տարբերակով։ Այս տարբերակը հնարավոր էր արդյոք պատկերացնել եւ հաջորդ հարցը ինչու տեղ ունեցավ այն, ինչ տեղ ունեցավ մեր երկրում։ Դատելով որոշ հայտարարություններից, այդ թվում նաեւ հնչեցված հայտարարությունից Արցախի նախագահի պատերազմին պատրաստ չլինելու խոստովանությամբ կարելի է ենթադրել, որ պատերազմը, եթե այս պայմաններում սկսվում էր, միգուցե այս ծավալի ողբերգությամբ չավարտվեր, բայց բոլոր դեպքերում շատ խնդրահարույց էր լինելու, ինչ վերաբերում է հարցի առաջի հատվածին, բանակցային ճանապարհով, տեսականորեն դա հնարավոր էր։ Եվ տարիներ շարունակ արկախված լուծումը կամ բանակցությունների ցկցկումը ստատուս քվոյի պահպանմամբ հենց բերում է թերևս այդ եզրանկման, որ տեսականորեն կարելի է լուծել։ Ինչպես դա կընկալեր ժողովուրդը, ինչպես կմատուցվեր, ինչ մեխանիզմներ կկիրառվեին, ինչ քարոզչություն կտարվեր հասարակության մեջ նախապատրաստելու դրան, դա արդեն կարծում եմ այլ խնդիր էր։ Բայց ամենացավալին այն է, որ Հայաստանի բոլոր իշխանությունները գրեթե առանց բացառության, կարելի ասել առանց բացառության, միշտ մտածել են այդ տարբերակի մասին, որը դիվանագիտորեն փողզիջում է, բայց հայ մարդու գիտակցության մեջ զիջում է։ Ինչի, որտեղ եթե մենք համարում ենք տարածքը հայկական եւ առաջնորդվում ենք այդ կոնցեպցիայով, ուրեմն դա լինում է ոչ թե փողզիջում, այլ զիջում։ Իրականում կարելի է դա համարել փողզիջում, հաշվի առնելով ինչ որ միջազգային իրողություններ կամ միջազգային իրավունքի ինչ որ տարեր։ Ինչու դա չի արվել, երևի թե ժամանակին մտածել են, որ դա պետք է անի այն իշխանությունը, որը լեգիտիմ է համարվում, որտեղ ոչ լեգիտիմ իշխանության դեպքում նման տիպի քայլեր այլ կերպ կմտածեին, բայց փաստորեն պարզվեց, որ լեգիտիմ իշխանությունն էլ դա չկարողացավ անել, հայտարարելով սեփական զրոյական կետերի կամ չգիտեմ ինչ սեփական մոտեցումների մասին, եւ այս առումով աբսուրդ է, որ ժողովրդի մեծամասնության քվեն ստացած իշխանությունը, սպյուրքի աջակցությունը ստացած իշխանությունը այդ հայեցակարգը չներկայացրեց ժողովրդին եւ այդպես էլ չհասկացանք։ Հասարակությունը առհասարակ տարիներ շարունակ պատրաստ չեղավ փողզիջումային սկզբունքով հարցի խաղաղ կարգավորմանը։ Իսկ նա հասարակությունը պատրաստ չեղավ, ես այդպես եմ մտածում, որ եթե ասենք ինչ որ ժամանակահատվածում ելնելով այդ իրողություններից, որ ենթադրաբար լեգիտիմ չի համարվել իշխանությունը, ինչ-ինչ պատճառներով եւ այս պարագայում դա ներկայացնել հանրության հասարակությանը խնդրահարույց է։ Հիմա, երբ որ այսպես կոչված լեգիտիմ իշխանությունը բարձր տոկոսային վստահությամբ, եթե նպատակ կար, կարելի էր դա ներկայացնել, բայց քանի որ հայտարարվեց ինչ որ նոր սեփական կետերի մասին ու այդպես էլ մենք չհասկացանք, ես ինքս չեմ հասկացել որն է սեփական կետը եւ ինչ է ենթադրում, բացի ոչինչ չասող հայտարարություններից, բնականաբար այդ տեսական ուրեմն պահը, որ կարելի էր տեսականորեն պրակտիկա դարձնել փողզիջումների արդյունքում ինչ-որ բանի հասնելը չհարվեց։ Անկարծ արձանագրել, որ բանակցային գործընթացում պարտությունը հանգեցրեց պատերազմին, այսինքն դիվանագիտական ճակատում պարտություն ու պատերազմ։ Այո, այդպես մեկնաբանվեց, այդպես փաստարկվեց։ Եվ դա չհերկվեց, հետևաբար կարող ենք ասել, որ այդ դիվանագիտական պարտությունը բերեց նաև ռազմաքաղաքական պարտություն։ Որն էր պատերազմի այլընտրանքը ձեր կարծիքով, այսինքն եթե ոչ պատերազմ, ապա ինչ պիտի արվեր տարիներ շարունակ։ Մենք խոսեցինք դիվանագիտության մասին, մենք դիվանագիտության պարտություն սկսել ենք ունենալ արդեն 90-ական թվականներից։ Երբ որ հաղթանակից հետո, ռազմական հաղթանակից հետո այն չամրագրվեց նաև դիվանագիտական ճանապարհով, չգիտեմ դա ամփոփությունից էր գուցե եւ մեր դիվանագիտական կորպուսի
մեծամտությունից էր, որը նույնը կար Լևոն Տեր-Պետրոսյանի մոտ, որ ինքը գիտի թե ինչ պետք է անել եւ այլն, շրջանառության մեջ դրվեց գրավյալ տարածքներ հասկացությունը։ Դիվանագիտության մեջ այն ինչ որ խոսվում է մի քանի օր հետո կամ մի քանի ժամ հետո դա արդեն ֆիքսվում է եւ մտնում է շրջանառության մեջ, այսինքն դիվանագիտական կորզունեության շրջանառության մեջ։ Այսինքն աշխարհում ֆիքսվեց, որ Հայաստանը տարածքներ է գրավել Ադրբեջանից։ Եվ բնականաբար ելակետ ընդունվեց այն, որ տարածքները, այսինքն այն 7 շրջանները, դրանք համարվում են ադրբեջանական շրջան, այսինքն խորհրդային միության քարտեզը ընդունվեց որպես ելակետ բանակցությունների, որը կովիդ սխալ է, որովհետև դրանից առաջ ազգերի լիգայի կողմից գիտենք, մենք ունենք այլ քարտեզի պատկեր, հա, որը շատ ավելի մեծ տարածքներ են ընդգրկում Հայաստանի Հանրապետության մեջ, որը կարելի էր հիմք ընդունել։ Բացի այդ նաև պետք է ստե նշել, որ երբ որ Ադրբեջանը անկախություն ստացավ, այսինքն դուրս եկավ խորհրդային միությունից, արդեն Լեռնային Ղարաբաղը անկախ էր, իր ժողովուրդը հանրաքվեր արել եւ հռչակել էր անկախ եւ Ադրբեջանի կազմից դուրս գալու մասին։ Դա նաև եղավ բա, երբ որ Հայաստանի միանալու հարցը տրվեց, դրա շուրջ էր գնում խոսակցությունները, հետո չգիտեմ ինչի, մեր նախագահի, առաջին նախագահի ժամանակ տրվեց, ուրեմն Ղարաբաղի անկախության հարցը մտածելով, որ դա աշխարհի կողմից ավելի լավ կընդունվի, երևի թե շատերը մտածում են, որ այդ կանը վերցնեն միշտ քերիք է։ Այդ կանը կարողանանք միշտ հույսեր չունեին, որ Ուզում եմ հարցնել, պատերազմը անխուսափելի էր Հայաստանի համար։ Ինձ թվում է, հա, ինչու համար, ես ուզում եի կալ հասնել այդ բանը, որովհետև եթե մենք դիվանագիտորեն չամրագրեցինք, այսինքն Ադրբեջանը աշխարհին ապացուցեց, որ ինքը ճիշտ է, եւ ինքը 30 տարի պատրաստում էր պատերազմին, որ եթե չի կարողանում դիվանագիտորեն այդ տարածքներ հետ բերել, ինքը պետք է պատերազմի։ Եվ այդ պատերազմը աշտարացված էր այդ դրույթով, այդ մտքով։ Եվ դա տարիներ շարունակ ինքը տվել է ժողովրդին, այսինքն այդ գաղափարը, որ դա Ադրբեջանի տարածք է, պատմական տարածքներ, եւ իրանք պետք է պատերազմով ապայում պետք է հզորանան եւ պատերազմով հետ բերեն։ Կապիտուլյացիոն հայտարարք հայտարարությունը, որը ստորագրվեց, ինչի արդյունք էր ձեր կարծիքով։ Ինչու մենք պատրաստ չեղանք պատերազմին։ Ճիշտ ասած չեմ ուզում որ այդ բառը շատ օգտագործել, կապիտուլյացիա, իհարկե երևի թե սա մենք մի քիչ արտասնում ենք, դա երևի կապիտուլյացիա չէր, այսինքն շատ վատ պայմաններում ստորագրված հրատատար է։ Դա ընդամենը հրատատար էր եւ պետք է այդ հրատատարի շուրջ բանակցել։ Անպայման պետք է բան։ Ես չգիտեմ ինչով է պայմանավորված հիմա այդ հապճեպ սահմանների գծումը, սահմանագծման այդ գործընթացը, ով է դա թելադրում Հայաստանը, Ադրբեջանը, Ռուսաստանը, կարծիքով դա Ռուսաստանի կողմից թելադրվող գործընթացներ են։ Ինչի հիման վրա են գծում, խորհրդային միության սահման, իսկ ով է ասել, որ սահմանը պետք է այդպես ասի։ Դրա համար հանձնաժողովներ պետք է լինեն, մասնագետներ պետք է լինեն, զինվորականները գալիս կանգնում են, ասում են սա Ադրբեջանի տարածք է, այդ GPS համակարգը։ Գուցե GPS համակարգը սխալ է աշխատում, ես չգիտեմ, կամ իրենց օգտին է աշխատում, հիմա ամեն ինչ հնարավոր է։ Դուք պատմաբան եք, կուզենայի անդրադառնանք որպես շարունակություն սահմանների գծմանը, երկրներ կան, որոնք տարիներով են դեմարկացիայի գործընթացը տևում է տարիներ։ Ձեր կարծիքով ինչով է պայմանավորված այս հապճեպությունը։ Դելիմիտացիան եւ դեմարկացիան չեն կարող լինել առանց վերջնական պայմանագրի։ Նախ լինում է դրանք վերջնական պայմանագրի ոչ թե հրատատարի կամ զինատատարի բաղկացուցիչ մաս են։ Դելիմիտացիան դա տարբեր տիպի նկարներ, քարտեզի վրա ամրագրումներ եւ այլն, եւ դեմարկացիան դա դրանից բխող եւ հիմնական պայմանագրի արդեն մաս կազմող պետության սահմանների ճշգրտումն է, որոնք իրոք կատարվում են տարիների ընթացքում եւ անպայման, ինչպես ասեց իմ գործընկերը, լինում են հանձնաժողովներ, հավասար քանակությամբ, հավասար քվոտաներով, որոնք հիմնավորումներով այդ պայմանագրի տեքստի մեջ դնում են դրանք։ Կա նաեւ պարզապես ռազմական գործողությունների կամ ռազմաճակատի գծի դեմարկացիա։ Բոլոր դեպքերում մեզ համար հասկանալի չէ ոչ հապճեպությունը, ոչ սկզբունքը, ոչ մոտեցումը։ Եվ առավել քան տարօրինակ է, երբ որ Սյունիքի մարզի խոշորագույն համայնքներից մեկի ղեկավարը հայտարարում է եթերով, որ ինքը 3 ամիս շարունակ չի կարողանում կապ հաստատել երկրի կառավարության հետ։
Այս փաստերը երբ որ մենք լսում ենք, խնդիրն չէ ճիշտ են ասում, սխալ են ասում, չկա արձագանք, ու նմանատիպ բազմաթիվ հայտարարություններ։ Դրա համար այս հապճեպությունը իրոք որ հասկանալի չէ։ Ինչին է դա միտված։ Կանգնեցնելու փաստի առաջ, թե օր առաջ հաստատել վերջնական խաղաղություն, ինչին չենք հավատում բնականաբար, ինչ նպատակ ունի, ով է իրոք թելադրողը, ինչ աշխարհակաղակական կամ տարածաշրջանային խնդիրներ են լուծում եւ process-ն էլ բարձ չէ, ինչ դեմարկացիայի մասին է խոսք գնում ըստ հայտարարությունների կամ դադելով հայտարարություններից դա ինչ որ տարածքի հայկական անվտանգության ապահովման այդպես չի լինում, չի կարող լինել որևէ տարածքի ապահովություն, եթե չկա վերջնական խաղաղության պայմանագիր։ Իսկ եթե դա արվում է կանգնեցնելով փաստի առաջ վերջնական խաղաղության պայմանագրի ստորագրման, այդտեղ ստացվում են ցիու եւ նալի պատմություն, այսինքն հակառակ կողմից ենք սկսում։ Հայկական կողմը հետ պատերազմական իրավիճակում ընդունելու է արդյոք ստեղծված ստատուս քվոն եւ կամ եթե չի ընդունելու, ո՞րն է լինելու մեր քայլը, ինչ ենք անելու, ո՞րն է լինելու մեր անելիքը։ Նախ պետք է ունենաս բանակցող կողմ, որը մենք չունենք։ Չի երևում այս հրադադարից հետո որևէ քայլեր, որևէ ձեռնարկումներ, որևէ տեսլական, որևէ հայեցակարգ ինչ է մտածում գործող իշխանությունը։ Չկա դա պարզապես։ Օրենսդիրմանությունը զբաղված է ծխախոտային խնդիրներով։ Հետևաբար խոսել ավելի լուրջ բանակցային գործընթացի մեր անելիքների բանակցային գործընթացում թեմայի մասին ինչի շուրջ է խոսել։ Հիմա այսպես է, կամ չեն կարող, կամ չեն ուզում։ Երկու դեպքում էլ մեր համար ընդունելի չէ։ Իսկ այդպես հիպոթետիկ հայտարարություններ, թե սա արվում է, որ ապահով լինեք, իհարկե դա ծիծաղելի է, ուղղակի ծիծաղելի է։ Եվ զավեշտ է նաև, երբ որ այդ նույն ազգային ժողովի падգամավորին, որոնք մեզ ղեկավարում են, հարցնում ես դրոշի եռագույնի գույներն ինչ է նշանակում, ասում է, այսինչ բարդ հարցեր եք տալիս, կամ այն մյուսը ասում է, որ ժա պապը կռվել է 41 թվին, եթե այդ մարդիկ են ղեկավարում, ես խիստ կասկածում եմ, որ իրենք հասկանում են խաղաղության պայմանագիր, դեմարկացիա, դեմիլիտացիա կամ ուրեմն վերջնական խիստ կասկածելի է։ Բանակցային գործընթացի մասին խոսեցինք, Նիկոլ Փաշինյանը նշում է, որ ապագայի վերաբերյալ խոսակցությունները ամենակարևոր հարցերից է եւ առաջարկում է խոսել հենց դրա մասին, այնուամենայնիվ հնարավոր է կառուցել այդ խոսակցությունը առհասարակ սկսել այդ դիսկուրսը հասարակության հետ առանց անցյալին տեղի ունեցածին, ոչ վաղ անցյալում տեղի ունեցածին գնահատականներ տալու ի վերջո պետք է լինեն մարդիկ, ովքեր պիտի պատասխանատվություն կրեն տարածքային կորուստների, զոհերի հազարավոր, գերիների, անհետ կորածների վերաբերյալ։ Իհարկե պետք է լինեն, եթե ինքն է գլխավոր գերագույն հրամանատարը եւ մեր ստացած բոլոր տվյալներով պատերազմական գործողությունների ժամանակ եղել է խիստ շատ անկազմակերպ եւ այդ ռազմական գործողությունների կազմակերպումը եւ համալրումը եւ մատակարարումը տարբեր տեղեկություններ են ստանում, որ դրանք շատ անկազմակերպ է եղել։ Իսկ ով է դրա համար պատասխանատվություն կրում։ Ասենք անընդհատ գցել ուրեմն նախնիների վրա, իմ կարծիքով դա շատ սխալ է եւ ինքը պետք է այսպես ասած նամուս ունենար եւ հեռանար, այսինքն հենց այդ ստորագրելուց հետո կամ ընդհանրապես պիտի չստորագրեր։ Նախ եթե ինքը գիտեր, որ այդպիսի վիճակի հաստ է եւ ինքը չի կարող կառավարել, իրեն չեն ենթարկվում կամ իրեն բանի տեղ չեն տնում, ինչպես ասում են շատերը, որ ինքը պետք է կամ չէր կարողանում ինքը, չէր կողմնորոշում, որովհետեւ ինքը փորձ չուներ բնականաբար։ Ասենք խոսալ հեքիաթ պատմելը դա պետություն կառավարել չէ, ոչ առավել ևս ռազմական գործողություններ վարել, գլխավոր հրամանատար մարդը, որը բանակում չի ծառայել։ Եվ դրա համար ուրեմն պետք է նախ ինքը կանջեր ասեր, որ ես չեմ կարող։ Ինքը այսպես մի բան ասեց, բայց ես այն ժամանակ, որ այդ 7 շրջանները հանձնեի, կարող էին նորից իսկ պետք է անվանեին Դավաճան, այո։ Բայց կներեք, այստեղ քո հարցը չէ։ Դու կա երկրի ղեկավարը նաև անձնազոհությամբ պետք է գնա, եթե պետք է կյանքը պետք է տնի, այդպիսի մարդ պետք է երկիրը ղեկավարի։ Ինչ է նշանակում իսկ մեղա, թող մեղադրեն, եթե դու գիտեիր, որ ավելի
Ավելի վատ արդյունքներ հնար չկար, ուրիշ ճար չկար այդ վիճակից դուրս գալու, ուրեմն նախ եւ առաջ պետք է բոլորին հավաքեր, կուսակցություններին, քաղաքական գործիչներին, ասել այսպեսին է վիճակը, ինձ այսպեսի բան են Դասում են ասել են, ուղղակի իրենք չեն ասել ասել, են, ես այո, գիտեմ ժառանգությունից մարդ տեղ է ներկա, ես գիտեմ, բայց ինքը ոչ նորմալ, ուրեմն վիճակում է եղել, այսինքն հոգեկան վիճակում է եղել, ըստ երևույթին ես չեմ կարող ասել ինչպիսին է, ինչպիսի որոշումներ ինքը ունի, բայց այնուամենայնիվ ինքը պետք է այդ բոլորին կանչեր եւ իրենց այդ խոշտակցեր են, մասնագետներ կան, քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչներ կան եւ վերջում եթե բոլորը պնդում էին, որ չէ, պետք է տասները չհանձնել, այդ դեպքում ինքը կարող է հրաժարվել, ասել արեք դուք ղեկավար եք, ես հանձնում եմ եւ ես հրաժարվում եմ այս բանը, որովհետեւ ես չեմ կարող հանձնել։ Ինչպես եղել է շատ քաղաքական գործիչների, պետության ղեկավարներ են արել այդպիսի քայլեր, եղել է պատմության մեջ։ Եվ բայց ինքը չգնաց, ինքը գնաց ուրեմն եւ ամենա վադը այն է, որ 44 օր մեզ սդում էին, այսինքն որ ռազմաճակատում ամեն ինչ լավ է, այնտեղ կան որոշ թերություններ, որոշ նահանջ, ուրեմն ռազմավարական նահանջ է կատարում, իսկ գուցե դա ճշմարտությունը ասել մենք կարողանային ժողովրդին արագ մոբիլիզացիաներ, այսինքն ճշմարտության դեպքում են կարող այո, ինչու՞ չէ, կարողանանք ավելի արագ մոբիլիզացնել, ինչ որ բաներ փոխել, ղեկավարների փոխել, տակտիկա փոխել կամ ստրատեգիա փոխել կամ ինչ որ ուրիշ ճանապարհներ գտնել, այսինքն այդ կրիտիկական բանը ինչ որ ուրիշ բաներով, բայց ինքը ընդհանրապես ես ինչքան հասկանում եմ, անկորձության է մատնված եղել այդ օրերին, բախտի քմաջուկին։ Եվ ընդհանրապես մեր բոլոր ղեկավարները միշտ մտածել են, որ մեր տեղ ինչ որ մեկ այդ հարցերը կլուծի, երևի հույս տվել միշտ Ռուսաստանի վրա։ Ինչի համար, ասենք մենք լինելով գիտենալով որ մենք շրջապատված ենք թշնամի երկրներով եւ պատերազմը անխուսափելի է լինելու, մանավանդ Ադրբեջանը զինվում է, Ադրբեջանը ունի ռեսուրսներ, մեծ ռեսուրսներ, մենք պետք է 5 րոպե, ամեն հայ մարդ 5 րոպե, ել չեմ ասում պետության ղեկավարություն 5 րոպե հանգիստ չունենա, ինքը անտեղ պետք է մտածի դրա մասին, թե ինչ անել, բայց ես ինչքան տեսնում եմ եւ մեր հասարակությունը եւ մեր ղեկավարությունը չափից դուրս անհոգ են ապրել։ Եվ հիմա էլ կա այդ բանը, ես տեսնում եմ դա։ Մարդիկ նա դա հոգ չեն, իրենք չեն պատկերացնում, երևի մենք ինչ վտանգների առաջ ենք կանգնած, բացարձակ չեն պատկերացնում։ Որ հասարակությանը հասցրեցին այսպիսի այլասերված վիճակի, որ մարդկանց համար միևնույնն է, հա, ինչ տարածք կտան չեն, տաշուշին կորցրել ենք, թե չէ։ Ես մա դա հոգություն շատերի մոտ չեմ տեսնում, ինչ կա ծովական։ Այդ տպավորությունը ստեղծվել։ Խոսակցությունները դուրս չեն գալիս, գուցե պատճառը որ հրապարակներում մարդիկ փողոց դուրս չեն գալիս, բայց մարդիկ պետք է նաև, այո, պետք է նաև դուրս գան հրապարակներ։ Հիմա դա շատ կարևոր է։ Ես չեմ ասում կենան այս ընդդիմության կողքը կանգնեն, որ ասենք 17, չգիտեմ, պլյուս են դեր եւ այլն։ Եթե դուք իրանց չեք ընդունում, դուք ձեզ համար դուրս արեք։ Դուք ձեր ակցիաներն արեք, դուք ձեր բողոքը ցույց տվեք, որ դուք համաձայն չեք, դուք չեք ընդունում այս վիճակը։ Սա շատ վտանգավոր վիճակ է, որ ինքը չի կարողանում կառավարել, մյուսները չեն ենթարկվում, անընդհատ այսպես քաշքշվող վիճակ է, եւ սա շատ վտանգավոր է։ Այսինքն ինչ է լինելու այսպես, ինքը չի տիրապետում, եթե պետության ղեկավարը չի տիրապետում այդ ամբողջ կառավարման համակարգին, չի կարող վերահսկել, դա շատ վտանգավոր է։ Պարոն Հովհաննիսյան, ես կիսում խոսենք նաեւ վտանգների մասին։ Ես թույլ տվեք, ես կիսեմ, որտեղ միանշանակ համաձայն եմ ինչ առումով։ Ստեղծվեց նյութապաշտ հոգևոր արժեքներից զուրկ մի հասարակություն, այո, որի համար անկրագիտությունը հայերենով գրել կարդալ խոսել չիմանալը համարվեց նորմա եւ այս տարիների ընթացքում չեմ ասում հոգևոր արժեքներից զուրկ անընդհատ հիշադակելով քրիստոնեության առաջի քրիստոնյա պետություն լինելու եւ այլնի մասին տարիներ շարունակ հպարտության այդ ծանր մեղքը տաջեցին մարդկանց վրա, մարդուն նույնիսկ երկրորդ Քրիստոս են հրճագում, ես չգիտեմ էլ դրանից այն կողմ ինչ սրբապղծություն պետք է լինի, ու նմանատիպ բազմաթիվ ուրեմն երևույթներ եւ բնականաբար պետք է հասնենք այս վիճակին։ Եվ այո, եթե կապ չունես այդտեղ քաղաքականացված է, կուսակցականացված է, բնականաբար բոլոր ժամանակներում, բոլոր process-ներում էլ պետք է լինեն կուսակցություններ, քաղաքական ուժեր, որոնք փորձեն այդ խնդիրներից օգտվել, խնդիրների չօգտվել, կարգավոր եւ այլն, բայց դժգոհությունը, եթե մարդը դժգոհ է, պետք է արտահայտի անկախ քաղաքական կողմնորոշվածությունից։ Մեր համար հասկանալի չէ,
որ հայ մարդը հավանություն է տալիս անկրագիր։ Ես չեմ կարող հասկանալ, ես չեմ կարող ընդունել, որ իմ երկրի ղեկավարը կներեք հայերեն չի կարող խոսել։ Չի կարող։ Պարոն Հովհաննիսյան, մարդկանց այս գուցե վախերը թեկուզ փողոց դուրս չգալու, չպայքարելու հետ կապված է նախկինների հետ, նախկինների վերադարձի հետ, գուցե։ Կներեք, իսկ այ հենց դա էր, ժողովրդին բաժանեցին տարբեր գույների, նախկինների, ներկաների։ Ես նայում եմ ներկա իշխանության շատ կարկառուն դեմքերի։ Մենք ինչ է տարիներ շարունակ ասում ենք ընտրական համակարգ սխալ է, այսինչ ընտրությունները կեղծում է, այդ ինչը անցկացրեց վերջի չկեղծված ընտրությունները, որը խիստ կասկածելի է, որովհետև եթե մարդը իր ամբողջ կյանքը կեղծել ընտրություն, մի հատ է կեղծի։ Այսինքն այդ նախկին եւ ներկան իմ համար անհասկանալի է եւ գործող իշխանության շատ դեմքեր նախկինների օրոք ընտրվեցին շատ կասկածելի ընդրական տեղամասերից, երբ որ մենք բոլորս փաստում ենք, որ հնարավոր չէ առանց դաբրո ընտրվել, բայց իրենք ընտրվեցին եւ հայտարարեցին, որ ընտրությունները կեղծված չեն, ճիշտ են։ Հիմի ով կարող է ինձ համոզել, ով է նախկին, ով է ներկա, ով է սև, ով է սպիտակ։ Երկրի մայրաքաղաքի ղեկավարը մարդկանց բաժանում է սևի եւ սպիտակի։ Սա կոմեդիա չէ։ Եվ այդ թշնամությունը այսօր մտել է մարդկանց ընկերական շրջապատ, ընտանիք, գործընկերների մեջ, թաղեր, քաղաքներ, գյուղեր, եւ այդ ատելությունը ավելի շատ է փոխադարձ, քան ասենք ատելությունը բունտշնամու հանդեպ։ Որն է հանգուցալուծումը։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունները կարող է հանգուցալուծում լինել, թե ճիշտ հակառակը կարող է ավելի սրել իրավիճակը։ Ես կարծում եմ, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունները եթե հիմա է լինում, այս իրավիճակում ավելի է թշնամությունը խորանում։ Հաջորդ տարին, տեսեք, հարաբերական հաջորդ տարի դեկտեմբերին, նոյեմբերին, երբ հաջորդ տարի եւ շատ կարեւոր է, ով է կազմակերպում այդ ընտրությունները։ Եվ բացի դրանից ամեն օրը մենք տեսնում ենք որոշակի խնդիրներ։ Եվ այդ ամեն օրվա խնդիրների լուծումն է հիմի հրատապ։ Դե բնականաբար ընտրությունը այդ խնդիրները ինչի հետևանք են, անիշխանության հետևանք է, թուլության հետևանք է, չգիտեմ, ինչի հետևանք է, ամենօրյա խնդիրները։ Անկրագիտության հետևանք է, եթե մեր հագարակորդ երկրի ղեկավարը, մեր երկրի ղեկավարն ասում է նա ոչինչ է, նա մի կոլխոզ չի ղեկավարում։ Մենք ո՞նց ենք պատկերացնում process-ը։ Եվ չկա պատասխան։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին խոսենք, տեսեք Նիկոլ Փաշինյանը իր գրառման մեջ նշեց, որ բոլոր այդ հարցադրումների պատասխանը ստանալու մի տարբերակ կա անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ նա հրավիրեց արտախորհրդարանական ուժերին խորհրդակցությունների 2021 թվականին արտահերթ ընտրություններ անցկացնելու հարցով։ Սա ելք է փակուղուց դուրս գալու։ Իդեպ այն ուժերին, որոնց հրավիրում է նաև որոշ ուժեր, դեմ են այս տարբերակին, որովհետև իրենք բանում են, որ իր մնալը այսօր իշխանության ամեն րոպե մեր երկրի համար մեծ վտանգներ է իր մեջ ներառում։ Խորհրդարանական ընտրություններն այս պահին դա նույնիսկ սխալ է։ Երկիրը գտնվում է ճգնաժամի մեջ, պատերազմը դեռ չի ավարտված, եւ մենք ինչ ընտրություններ պետք է անցկացնենք այս վիճակում։ Ուրեմն երկը մեկն է ստեղծել ազգային համաձայնության ժամանակավոր կառավարություն։ Ես չգիտեմ, դա կլինի նախագահի շուրջ համախմբվելու դեպքում, Վազգեն Մանուկյանի, իդեպ այդ 17-ից համար նշանակություն չունեն, այսօր ես որպես կուսակցական չեմ խոսում, իսկ կարևոր է, որ լինի մարդ, որը ժողովրդի մեջ հարգանք ունի, ինքը ճանապարհ է անցել, ինքը գիտե ինչ բան է քաղաքական գործընթացը, գիտե ինչ բան է պետությունը, եւ մարդ, որը կարողանա բանակցել նաև տարբեր պետությունների հետ եւ Ռուսաստանի, Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոպան, Միացյալ Նահանգները, մենք շուտով կտեսնենք, որ եւ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները կմիանան այս գործընթացներին, Իրանը, որը շատ կարեւոր է, մենք բաց ենք թողել երկար ժամանակ, եւ այդ թվում նաև Ադրբեջանի հետ, այո, մենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ պետք է կարողանանք բանակցել։ Եվ մեր խնդիրները ինչքան շարեկան հնարավոր է մենք ինչ-որ բաներ վերցնել։ Այս թեզը նաև իշխանությունները առաջ քաշեցին, սակայն սա տարընկալման տեղիք տվեց։ Բոլորը չէ որ կիսեցին այս կարծիքը, որ հասարակությունը պատրաստ է։ Ես միշտ ուզում եմ սա ասել, ուրեմն միշտ մոռանում եմ Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված հեղափոխությունից հետո ժառանգությունը եւ Ռաֆի Հովհաննիսյանը մասամբ ուրեմն իրեն առաջարկություն արեցին, որ նույնպես ստեղծել ազգային համաձայնության
իշխանություն, կառավարություն, որը մենք անելու ենք, եթե այն ժամանակ կարողանանք իշխանությունը վերցնել, որովհետև հասկանալի որ ոչ մի կուսակցություն առանձին վերցած Հայաստանում, քաղաքական ուժ ինքը չի կարող երկիրես վիճակից անել։ Մենք սարսափելի ծանր եւ տարածաշրջանում ենք գտնվում այդ խաշմերում եւ մենք շատ վատ վիճակում ենք, այսինքն պետք է ազգային կոնսոլիդացիա, ամբողջ ազգի համախմբում եւ Սփյուռքի եւ Հայաստանի, այսինքն չկա ներկա նախկի, սա սարկաս բլեֆ էր, այսինքն գցել մարդկանց ներկաների նախկինների այս խաղի մեջ եւ մարդկանց ուրեմն ուղեղը լավանալ, որ չէ, ես ներկաների կողմից եմ, այն մյուսները նախնիները, չկա այդպիսի բան, այսօր մենք այդ վիճակում չենք, որ խաղեր խաղանք։ Այսօր Հայաստանը մեծ վտանգի առաջ է կանգնած։ Ազգային կոնսոլիդացիա, ինչ որ մեկի շուրջ, դա պետք է բոլորի համար ընդունելի լինի։ Հիմա մեկը ասում է սա լավ է, այն մյուսը վատ է, այսինքն մարդ, որը իրոք ունի լուրջ գիտելիքներ դիվանագիտական, նաև պետագանաշինական կամ պատկերացնում է ինչ բան է պետությունը, անցել է քաղաքական ճանապարհ, այդպիսի մարդիկ կան Հայաստանում, եւ մեկը չի, դա տասնյակներ են։ Ես կարող եմ շատերի անունները տալ, բայց պետք է դա բոլորի համար ընդունելի Իսկ երբ գնալ ընտրությունների, երբ իրավիճակը կայանա, տեսեք, Պաշտոնյանը ասում է, որ ինքն էլ է պատրաստ, այսինքն ընտրությունների կյանք որ ինչ անենք։ Պատրաստ է նաև շարունակել Հայաստանի Հանրապետության առաջնորդությունը։ Ինքը ուզում է այդ ցույցի նման ապացուցելով այսքան համախոներ, մարդկանց գցե հետևից տանում էր որ ինչ է, այդ սեկյորը կնայր մի հատ մոն վառեր, թողնեի կնայր այդ ժողովրդին գցե հետևից տանում ես որ հայ ես այսքան համախոներ ունեմ, այդ բոլոր Սերժ Սարգսյանի ժամանակ էր այդ իրանք վարչական ռեսուրսներն օգտագործում էին, մեծ ցույցեր էին անում, մարդկանց հանում էին, տանում էին, այդ բան չի։ Հիմա այս ցույցի չեմ գնաց, նշանակում է իր կողմնակիցն են։ Որոնք պիտի ինքնախ ես չգիտեմ, այդ ինչը էլի մանիպուլյացիաներ անում, ժամանակ է շահում։ Փորձում է ժամանակ շահել, ինքը չի հասկանում, որ այդ ամեն րոպեն մեր երկրի համար տանգ է։ Ինքը չի կարող, ինքը ընտունակ չէ, ինքը անկարող է, ինքը չունի ոչ գիտելիքներ, ոչ կամք երկրի ղեկավար, ոչ այդքան այսպես ասեմ, քաջություն կամ արիություն, այսպիսի երկիր կառավարող մարդը պետք է քաջ մարդ լինի։ Հասկանում եք, քաջ մարդ պետք է լինի, այս երկրի ծանրության տակ մտնի, իսկ ինքը դրանից ոչ մեկը չէ, ինքը ոչինչ է, ոչինչ, բառից բուն իմաստով։ Այդ մարդը ուզում է ինչ-որ հələ մնալ իշխանության ու հələ մի, չգիտեմ, ինչքան զոմբիներ կան, որոնք ասենք հələ պաշտպանում են առանց հասկանալու թե ինչ են պաշտպանում։ Ազգային համաձայնության բոլոր ռեսուրսները ամբողջ ազգի միտքը պետք է կոնսոլիդացնել միտեղ եւ փորձել այս վիճակից դուրս բերել։ Ես հավատացած եմ, մենք կարող ենք մեջքերս շտկել։ Տարածքի կորուստը վերականգնելի է։ Իսկ եթե մենք չկարողանանք մեր բարի հոգեբանական վիճակը, այսինքն այս երկրի, դա շատ ավելի վտանգավոր է լինելու։ Ուրեմն ինչ ենք անում մենք, պետք է տնտեսությունը արագ վերականգնել, գիտական միտքը մոբիլիզացնել, արդյունաբերությունը փորձել, այսինքն այդ բոլոր ուղղություններով պետք է աշխատեն։ Այսինքն մարդ, որը իր ամբողջ կյանքը գիտանի դրա համար։ Պարոն Հովհաննիսյան, իրերի այն դասավորվածությունը, որը այսօր կա, տարածքային են կորուստները, որը կա, եւ նաեւ այն երկրները, ովքեր ներգրավեցին Թուրքիան, խաղացողները, Ռուսաստանը խաղապա ներկայացում, այս դասավորվածությունը իր մեջ ինչ վտանգներ է պարունակում Հայաստանի համար, եւ մենք ինչի պիտի պատրաստվենք վերջին հաշվով։ Պատրաստվենք խաղաղության, թե հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, մենք ստիպված ենք լինելու պատրաստվել պատերազմի։ Այդտեղ Սյունիքի հարցը կա, Մեղրի եւ այլն հավակնությունները գիտենք, հայտարարությունները նաեւ Ադրբեջանի, Թուրքիայի։ Նախ շատ հետաքրքիր մի հարց բարձրացրեցիք կապված Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ խոսել եւ ասեցիք հասարակությունը կընկալի։ Հասարակությունը կընկալի ցանկացած բան, եթե նրան մատուցում են։ Մանավանդ այս հասարակությունը դիվանագիտական հարաբերություններ։ Այո, մի հատ այսպիսի օրինակ թույլ տամ ինձ բերել սովետական Հայաստանի, երբ որ արդեն վերջի տարիներն էին եւ շարժումը նոր էր սկսվում, Հայաստանում կային 80,000 գիտնականներ եւ նրանց առաջնորդն էր Վիկտոր Համբարձումյանը։ Եվ այդ հասարակությանը մանիպուլյացիայի ենթարկելը շատ դժվար էր։ Հիմիկվա հասարակությունում կա 3-4,000 գիտնական, որից կեսը չգիտես թղթային է թե ինչ է եւ չկա այդ դեմքը։ Դրա համար հասարակությունը շուտ ենթարկվում է այդ մանիպուլյացիա, այսինքն այդ համամասնությունը չկա ազդեցության։ Այո, Ադրբեջան եւ Թուրքիայի հետ հարևան են։ Վաղ թե ուշ պետք է խոսես։ Հարևանի հետ խոսելը չի նշանակում հարևանի պայմանները անմռունչ այսպես կերպով ընդունելն ու անելը, պետք է խոսես, բայց խոսելու պարագայում պետք է դու համարժեք լիդեր ունենաս, որ խոսես։ Եվ ձեր նշած տարածաշրջանային խնդիրները այն էլ այս տարածաշրջանում միշտ եղել են ու լինելու են։
Սա այն տարածաշրջան է, որը մարդկության պատմության սկզբից տվել է քաղաքակրթություն, իստեղից է սկսել ամեն ինչ, եւ միշտ էլ այդ կացան եղալու է։ Այո։ Հիմի եթե մենք, ինչպես իրավացիորեն նշեց մեր գործընկեր Վահագ, եթե միշտ մենք պետք է մեր հույսը տնենք մեկ այլ պետության վրա, ես անուն չեմ տա, որպեսզի կողմնորոշման խնդիր չդիտարկվի։ Ուրեմն արեք այդ պետության հետ տեսնենք մեր ամեն ինչը, դառնանք այդ պետության մաս բռնենք։ Եթե մենք մեր անվտանգությունը, ցանկացած խնդիր, նստել ենք անհոգ սպասում ենք, թե լավ է, իրենք մի բան կանեն, ինչ ենք մնացել մենք։ Երբ որ 19-20 թվերին ազգերի լիգան մանդատ էր սահմանում, ասում էր կան ժողովուրդներ, որոնք դեռ հասունացած չեն պետություն կառուցելու, իրանց հովանավոր է պետք։ Ուրեմն մենք էլ հասունացած չենք, թող լինեն ընդմիշտ հովանավորներ։ Իսկ եթե հասունացած ենք եւ պետականություն, պետություն ստեղծելու ցանկություն ունենք, ուրեմն մենք մեր չափով պետք է իրական քաղաքականության, իրական դիվանագիտության հիմքի վրա փորձենք այս բարդ իրավիճակում կարողանալ պահպանվել եւ զարգանալ ու հզորանալ, ինչքան որ դա հնարավոր է։ Մենք էլ պետք է հաշվի առնենք այն թեզը, որ չկան հավերժ բարեկամներ եւ հավերժ թշնամիներ, եւ միշտ սրան կամ նրան մեղադրելու փոխարեն հիշենք, որ մենք շրջապատված ենք առնվազն 3 պետությունները, որոնք կայսերական պատմություն ունեն։ Իրան, Թուրքիա եւ Ռուսաստան, իսկ դա ուրիշ հոգեբանություն է։ Դա լրիվ ուրիշ բան է եւ երբ որ սա չենք հասկանում մենք եւ դրան հագադրում ենք զուտ այն թեզը, որ մենք այս տարածաշրջանի բնիկ ու ամենահինասն ենք։ Մենք հազարամյա պատմություն ունենք, Տիգրան Մեծ եւ այլն։ Եթե մենք ունենք հազարամյա պատմություն եւ ունենք հազարամյա մշակույթ, հազարամյա կրթաիրավական համակարգ, ինչ ենք անընդհատ աչքերներս տնկում ես կոմենկոմ, թե ում օրենքը բերենք այստեղ հարմարեցնենք։ Ինչ է թե մի քանի կոպեկ փող են տալիս։ Այսինքն բանակցել, բանակցողին փոխելուց հետո Միանշանակ բանակցելը արվեստ է, պետք է կարողանաս դու բանակցել։ Նախ քեզ պետք է ընդունեն որպես բանակցող։ այս պահին ձեր կարծիքով չեն ընդունում Փաշինյանն Ես չեմ տեսնում որևէ մեկը, որ իրեն ընդունի, չեմ տեսնում։ Ֆրանսիան Սա իդեպ ինչի արդյունք է ձեր կարծիքով։ Մակրոնի Էքսցենտրիկ բնավորությունը, ինչն է։ Դա եւ մարդու անձնական հատկանիշներն են։ Հիմա ես չեմ կարող պրեզիդենտ աշխատել, խո զորով չէ։ Հետո ասենք թե ինչ որ բախտի պերմամբ թե ծրագրավորված թե պատահմամբ այդպես ստացվեց։ Ես պետք է հասկանամ, չէ՞ որ ես չեմ կարող այդ գործը վերցնել։ Եվ անձնական հատկանիշներն են անպայման։ Դա շատ մեծ դեր է կատարել եւ միշտ էլ կատարելու է։ Եվ նաեւ մասնագիտական գիտելիքների խնդիրն է։ Նորից ասեմ, Ֆրանսիան ջախջախված էր, բայց Շարլ Մորիս Թալերյանին ընդունում էին որպես դիվանագիտության հայր եւ ինքը ոչ մեկ իրան չէր ասում, թե ջախջախված Ֆրանսիայի ներկայացուցիչն ես։ Այսինքն այդ խնդիրը կա եւ մենք այսօր տեսնում ենք, որ աշխարհում անհատները դեր են կատարում։ Այնպիսի հսկաների կողքին ինչպիսին նույն ասենք Լավրովն է, Ռուսաստանի նախագահն է, կամ ասենք եվրոպական որոշ գործիչներ են, կամ նույնիսկ Թուրքիայի նախագահն է, կամ այդ մասշտաբի, այո, այդ մասշտաբի մարդկանց կողքին պետք է լինեն այնպիսի մարդիկ, լինի այնպիսի մարդ, որին գոնե, ոնց ասեմ, ֆիզիկապես ընդունեն այդ մարդու ներկայությունը։ Իսկ մենք չենք տեսնում դա, ես չեմ տեսնում։ Բանակցել, բանակցողին փոխելուց հետո դուք էլ եք թեզը առաջ քաշում։ Իհարկե, եթե այդ մարդը նույնիսկ գերմարդ լիներ, նման պարտությունից հետո, նման թուղթ ստորագրելուց հետո, բնականաբար ինքը պետք է թողնար դուրս գար, ինքը պետք է հասկանա, որ սա անհնար է, այսինքն ինքը չի կարող էլի բանակցել, որ մարդուն ստորացրել են, կարելի ասել այս ձեւ, եւ դու գնում ես նորից բանակցելու։ Իհարկե պետք է փոխվի։ Իսկ մենք պատրաստվում ենք խաղաղության թե պատերազմի, որն է լինելու մեր։ Եթե ուզում ես խաղաղություն, պետք է պատրաստվես պատերազմի, դա մեծ ճշմարտություն է։ Մենք պետք է անընդհատ ամեն րոպե ուզելով խաղաղություն, բանակցելով խաղաղության համար, ստեղծելով այդ խաղաղության համար բոլոր պայմանները, բայց մենք պետք է ինտենսիվ պատրաստվենք ամեն վայրկյան, պետք է պատրաստվենք պատերազմի մանկապարտեզից մինչև
մեծ տարիքի մարդկանց։ Պարոն Հովհաննիսյան, եւ վերջին հարցը ժամանակը սպառվում է, կարծես չպատասխանեցինք այս հարցին, թե արդյոք հնարավոր է նոր պատերազմ, որը կսանձազերծեն Ադրբեջանը, Թուրքիան ու այսինքն նոր տարածքային հավակնություններ կունենան։ Այսպես պատմությունը անընդհատ կրկնվում է, մենք 100 տարի առաջ կարծես նույն իրավիճակը ապրել է մեր ժողովուրդը, այսօր կանգնած ենք էլի նման իրավիճակի։ Բաղդորոշ, նաեւ պետականության կորստի վտանգի առաջ կա։ Ես միշտ այն կարծիքին եմ եղել, որ մեր տարածաշրջանում մեծ արարևելքում պատերազմները միշտ պայմանավորված են սանձազերծվում կամ ինչ որ խնդիրներ են լուծվում։ Հիմա պայմանավորվում են գործոնի հետ։ Եթե դու գործոն ես, ուրեմն դու այդ պայմանավորվածության մեջ ես կամ կոնե քեզ հաշվ են առնում։ Եթե դու գործոն չես, այս դեպքում բնականաբար պայմանավորվում են քո հաշվին։ Սա օրինաչափություն է։ Հիմա կամ պիտի դու գործոն դառնաս, կամ պետք է հանձնես, գնաս Ավստրալիայում ինչ-որ միտեղ ապրես։ Եվ դատելով արտագաղթի բանը ժողովրդի մեջ տրամադրությունները թվում է դա հետ պատերազմյան շոկ է, որը նաև կապված են հանգամանքի հետ, որ մենք տեսնում ենք, որ բան չի փոխվում։ Սա շատ ամենակարևոր խնդիրներից մեկը թերևս սա է, որը կարող է մարդկանց մոտ այլ մտածելակերպ ձևավորվի։ Դու չես տեսնում այստեղ աբական, այս շարունակական, ուրեմն ինչ ասեմ, իշխանության հետ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի ներքաղաքական իրավիճակի հետ պատերազմական շրջանում ստեղծված իրավիճակի շուրջ գալայի տաղավարում այսօր զրուցեցինք պատմաբան Արտակ Հովհաննիսյանի եւ Ժառանգության Շիրակի մարզային խորհրդի նախագահ Վահագն Հովհաննիսյանի հետ։ Շնորհակալ եմ նաեւ ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։